խամել եւս չէ, process-ը ամբողջ պատերով կարող ես խամել եւ ամբողջ խառոցը։ Իգնա, քո մասին չի խոսքը։ Ինչքան ժամանակ է պետք, որ սեյ խորարի ձեռքը հասնի նման տեխնիկա։ 10 մատ։ Եթե 10 անգամ կտրեցիք մատերը, արդեն վերջին անգամ ես հետ մեր բաստուրման եկա դու հավատնես մեկում դու հիշում ես այն որ արի ու այստեղ հատկական դինո էր։ Երբ որ մեր մատքերը այսպես են, մեր դանակը ինչ էլ անենք, արդեն չի վնասում, անգամ փակ աչքերը, այսպես ինչ կա, արդեն չի վնասում։ Մի տնից չենք, մի օրի ենք, այսօր 10:50-ին, երկրի եթերում։